Թալին խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ։ Թալինի համայնքապետ Տավրոս Սափեյանը հետհեղափոխական շրջանում դատարանում է հայտնվել 7000 դրամ պարտքի պատճառով։ Վիվասել ընկերությունը ստիպված է եղել նրան դատի տալ, քանի որ ապագա համայնքապետը չի կատարել իր ֆինանսական պարտավորությունը։ Այս փաստը մանրուք չէ, այն շատ հստակ ցույց է տալիս, թե ինչ մտածողությամբ մարդ է այսօր զբաղեցնում համայնքապետի պաշտոնը։ 7000 դրամ չունեցող Տավրոս Սափեյանի ֆինանսական վիճակը կարգավորվում է պետական պաշտոն զբաղեցնելուց հետո։ 2023 թվականին Թալինի համայնքապետարանը շուրջ 16 միլիոն դրամի հեղուկ և սեղմված գազի մատակարարման պայմանագրեր է կնքում Սափեյանի հոր և հորեղբոր ընկերության հետ։ Երկու մրցույթ, երկու պայմանագիր, երկու դեպքում էլ մեկ մասնակից։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պաշտոնապես արձանագրել է շահերի բախումը, բայց դա որևէ իրավական հետևանք չի ունեցել։ 2025 թվականին գործել է նույն սխեման պարզապես այլ մարդկանց անուններով։ Գազի մատակարարումը փոխանցվել է Արսուր ՍՊ-ին շուրջ 12 միլիոն դրամով առանց մրցույթի։ Ընկերությունը գրանցված է համայնքապետարանի աշխատակցի եղբոր անունով, իսկ գործարքի թույլտվությունը տրվել է հենց Տավրոս Սափեյանի ստորագրությամբ։ Անունները փոխվել են, մեխանիզմը ոչ։ Համայնքային փողը պտտվել է նույն քաղաքական ու անձնական շրջանակում։ Տավրոս Սափեյանի անունը կրկին հայտնվել է դատարանում, այս անգամ վիրավորանքի գործով։ Մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Ժորա Գրիգորյանը հայց է ներկայացրել դատարան ընդդեմ Թալինի համայնքապետի, պահանջելով պարտավորեցնել նրան ներողություն խնդրել և վճարել 1.5 միլիոն դրամ վիրավորանքի համար։ Դատարանը հայցադիմումն ընդունել է վարույթ, ինչը նշանակում է, որ համայնքապետի խոսքը ենթակա է դատական քննության։ Փողոցից համայնքապետ դարձած Սափեյանը վերջին շրջանում հաճախ է հայտնվում սկանդալային պատմությունների կիզակետում։ Խոչընդոտել է եկեղեցական արարողությունները, ստիպել է հավատացյալներին լքել եկեղեցին, Մայրաթոռի բակում դրսևորել է ագրեսիվ պահվածք ու հնչեցրել սադրիչ կոչեր։ Այս ֆոնին ծիծաղելի է հնչում ՔՊԻ կողմից էթիկայի կանոնագրքի ստեղծումը, որը պետք է կարգավորի իշխանական պաշտոնյաների վարքն ու խոսքը։ Տավրոս Սափեյանի նման վարք դրսևորող պաշտոնյան ընդհանրապես տեղավորվում է որևէ էթիկական սահմանների մեջ։ Երբ համայնքապետը փողոցային բառապաշարով է խոսում քաղաքացիների, հոգևորականների ու հավատացյալների հետ, ապա ցանկացած կանոնագիրք դառնում է ուղղակի թղթի կտոր։ Լիա Սարգսյան, Իշխանություն լրատվական։